Ազնիվ մետաղներից ամենաազնիվը ոսկին հաճախ է մարդկանց դրդել անազնվության, քանդել ազգակցական կապեր։ Այդպես եղավ նաև նոյեմբերի 16-ի երեկոյան մայրաքաղաքի Խորենացու փողոցում ոսկու աշխարհ շուկայում հաջորդ առավոտյան հայտնաբերվեց 200 գրամ ոսկեղենի կորուստ։ Անունն Արտակ է, ազգանունը Ավետիսյան։ Ոստիկանության կենտրոնականի բաժնի աշխատակիցներն են գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել։ Հիմնավոր կասկածներ ունեն, որ արեստանոցից գողություն է կատարել, այն էլ ոչ ավել, ոչ պակաս ոսկու արեստանոցից։ Հրազդանում է հաշվառված, սակայն Արմավիրի մարզի բնակիչ է։ Հաճախ է Երևան հորաքրոշ տուն գալիս։ Այդ օրն էլ սովորականի պես հյուրեր եկել ու հորաքրոշ տղային չարաբաստիկ իրայցով 2 միլիոն դրամի նյութական վնաս պատճառել։ Խորենացի 24 հասցեում գործող ոսկու աշխարհ շուկայի այս արեստանոցում է նրա հորաքրոշ տղան, այսինքն դուժողը ոսկերիջ աշխատում։ Արտակն այս անգամ նրանց տուն ազնիվ նպատակով չէր եկել, նախապես ամեն բան հաշվի էր առել, այդ թվում ոսկու ցելթանք, հարազատ ների վստահությունը։ Նոյեմբերի 16-ին ժամը 20-ի սահմաններում օգտվելով առիթից, որ դուժողը քնած է, տնից վերցրել էր արեստանոցի բանալիները, հակել նրա բաճկոնը, վերցրել նրա մեքենան ու շարժվել դեպի ոսկու աշխարհ։ Արտակը տեղյակ էր, որ շուկայի տարածքը տեսախցիկներով վերահսկվում է, բայց եւ գիտեր, որ կազմվածքով նման է հորաքրոշ տղային։ Անվտանգության աշխատողները եղբոր մեքենան, նրա բաճկոնն իր հակին տեսնելով, հազիվ թե կասկածեին, որ այդ ժամին արեստանոց մտնողն այլ մարդ է։ Այդպես էլ եղել էր։ Ավետիսյանն անաղմուկ շենք էր մտել, անցել միջանցքով, բացել արեստանոցի դուռն ու հափշտակել 200 գրամ ընդհանուր քաշով անմշակ ոսկյա զարդեր ու ձուլակտորներ։ Գործն ավարտելուց հետո Արտակը վերադարձել էր հորաքրոշ տան բակ, արեստանոցի բանալիները թողել մեքենայի մեջ ու հեռացել։ Ոչ ոք ոչինչ չէր կասկածել, իսկ նոյեմբերի 17-ի առավոտյան հիշյալ արեստանոցում իրարանցում էր, ոսկին չկար։ Գալիս եմ ցեղ արեստանոց, նայում եմ, որ ոսկիները չկա, մտածում ենք, թե ոնց պետք է լինի, փորձում ենք տեսախցիկների միջոցով գտնել, իմանալ, թե ով է, բարձրանում ենք և տեսախցիկներով մենք նայում ենք և ճանաչում ենք, թե ով է։ Ճանաչել էր քերու տղային, զանգահարել էր, որ համոզի վերադարձնել տարածը, սակայն Ավետիսյանը զանգերին չէր պատասխանել։ Տեսնելով, որ Արտակը խուսափում է իրենից, դուժողը նոյեմբերի 17-ին ժամը 16:30-ի սահմաններում դիմել էր ոստիկանություն։ Հաղորդման կապակցությամբ անմիջապես ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ Արմավիրի մարզ քաղաք Բաղրամյանի Չարենցի փողոցից գողություն կատարելու կասկածանքով հայտնաբերվեց եւ ոստիկանության կենտրոնականի բաժին բերման ենթարկվեց Արտակ Ավետիսյանը։ Ավետիսյանը գողացած ոսկին գրավ էր դրել, իսկ գումարը յուրացրել, սակայն իր արարքի մեջ ոչ մի արատավոր բան չէր տեսնում։ Ման չունեմ ասելու։ Մենակ կասեմ, որ աղբրոս ապրանքնել ես վստահելով, ինձ որ ունեմ այդ կան վստահություն վերցրել եմ, ուրիշ ոչ բան չունեմ ասելու, իսկ մնացածը թե իրենք որոշ են։ Պաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, քնությունը շարունակվում է։